Գրան մեծիկ 26 շենքի երկրորդ բնակարան, այս ասցեյում վաճական Ավետիսյան աշտեն 11 տարի բնակվում է։ Տունը բազմաթիվ անգամ վերանորոգվել է, սակայն աշխատանք մշտապես ջուրն է լցվել տանիքի քայքայված լինելու հետևանքով։ Վաճական Ավետիսյանն աշտեն 2 տարի գամբաց է անկողնում, նա երկրորդ կաշկի հաշման տանում է, այլևս անզոր է պայքարելու տան քայքայման դեմ։ Անձրևոտ եղանակին խնդիրն առավել սրվում է, անձրևաջրերը ճաքճքված առաստաղից ներս են լցվում, պատերն ամբողջությամբ խոնավացել են, մասնակի բլուզումները տան բնակչի համար դարձել են սովորական։ Okay.
Ավետիսյանների տնից բացի վթարավտանգ վիճակ է ստեղծվել շքամուտքում։ Խնդրի առնչությամբ փորձեցինք պարզաբանում ստանալ Գյումրու քաղաքապետարանից։ Պատասխանատուները նշեցին շենքի տանիքը կվերանորոգվի, բայց աշխատանքները երբ կմեկնարկեն, դժվարացան պատասխանել, դեռ հստակ ժամկետներ չկան։ Հեղինե